բոլորին, ինչպես եք սիրելիներս, այսօր միասին պատրաստում ենք իմ կարծիքով բոլորիս կողմից սիրված ժելեներ, որոնք, որ մենք գիտենք թե հարիբոների մեջ, թե այլ ուրիշ ֆիրմաների մեջ, թե թթու, թե քաղցր, ուրեմն պատրաստում ենք դրանցից։ Դրա համար մեզ ինչ է անհրաժեշտ, ուրեմն 300 մլ ջուր, կամ կարող եք ինչ-որ սիրոպ օգտագործել, ինչ-որ կամպոտ օգտագործել, եթե կամպոտ օգտագործեք, շաքարավազը ավելի քիչ կլցնեք։ Լցնում ենք 160 գրամ շաքարավազ, քանի որ ես ջուր եմ արել, ես ունեմ համեր, արոմատիզատոր, հա? Ինձ մոտ ելակինն է, հենց հիմա ձեռքիս տակ, որոշեցի ելակինով պատրաստել, և սա շատ ուժեղ է, ես պիտի ընդամենը մի քանի կաթիլ անեմ, ավելացնում ենք կիտրոնի աղ, ըստ ցանկությամբ, եթե ուզում եք ավելի թթու շատ ենք ավելացնում, եթե չէ, ապա պտղունց, ես ճիշտ ասած մի քիչ ավելի շատ եմ սիրում թթուն, դրանք մի քիչ ավելի շատ կլցնեմ։ Սա լցրեցինք, հետո լցնում ենք 40 գրամ ժելատին, դա մոտավորապես 4 ճաշի գտալ, այսպես ասեմ, սիրուն սպիտակ ժելատին, լցնենք, և պետք է թողնենք, որ մեր ժելատինները ուրճեն ջրի մեջ, ինչպես նաև կավելացնեմ գույն, որ ավելի գեղեցիկ ու հաճելի լինի ուտելու։ Կավելացնեմ կարմիրը, կարմիրը, այս ներկերն էլ շատ թունդ, տեսեք ինչ գեղեցիկ անուշ, կարող ենք տարբեր գույների անել, իհարկե դա ըստ ցանկությամբ, վերջ թողնենք, որպեսի միջը ժելատինները ուրճեն։ Ինձ մոտ ժելատինը տեսեք ինչ լավ ուրճել է։ Հիմա դնում ենք գազին, ցածր կրակի տակ և հալեցնում ենք ժելատինը, բայց չենք թողնում, որպեսի եռա, պարզապես մինչև վերջ հալեցնում ենք։ Համոզվում ենք, որ այլևս գնդիկներ չի մնացել, և անջատում ենք ու չենք թողնում, որպեսի եռա, չենք մոռանում դրա մասին։ Ուրեմն հաջորդ քայլը ինչ որ անում ենք, ուրեմն պետք է ձեռքի տակ ունենանք կամ այսպիսի ֆորմաներ, ըստ ցանկությամբ սառույցի ամաններ կլինի, թե ինչ, դա ըստ ձեր ցանկությամբ, կամ այսպիսի մի տարայի մեջ ենք լցնում, հետո սառելուց հետո կտրատելու ենք, բայց մինչև այդ ամեն չանելը մենք պետք է թեթև ձիթայուղով պատենք շատ քիչ, որպեսի չկպչի և հեշտ պոկվեն մեր ժելեները, մարմելատները, այսպես ասեմ։ Վերջ, ձիթայուղը անելից հետո սկսում ենք լցնել մեր ժելեն։
Վերջ, հիմա այս սիրունությունները դնում ենք սառնարան, մոտավորապես 1 ժամ, մինչև վերջ սառեն։ Վերջ, սիրելիներս, ինձ մոտ արդեն սառել է մեր մարմելադները։ Հիմա կփորձեմ քանել։ Տեսեք ինչ կամ գեղեցիկ է ստացվել։ Սկուշանենք։ Վերջացրեցինք, հիմա փորձենք սահանել, այս մեր սիլիկոն է բահի օգնությամբ, այսպես ասեմ, թեթև կողքերից սխվում ենք, տեսեք ինչ կա, պինդ, լավ, հիմա փորձենք կտրել, ով ինչ ձևով ցանկանում է, այդպես էլ կտրում։ Այսքաններ, տեսակ ինչքան հեշտ էր, ինչպես նաև տեսակ ինչ բաղադրիչներ են պետք պատրաստման համար ու ինչ առողջ էր։ Կարող ենք սա չգնել և պատրաստել տանը ավելի առողջ ձևով։ Եվ ինչպես տեսակ, այս պատրաստելու մեջ դուք ազատ եք թե գույնի առումով, թե քաղցրը ավել պակաս, թե թթուն ավել պակաս, մի խոսքով պատրաստեք շատ արագ ու համեղ, պարզապես փորձելը պետք է։